Հաստացի պատերազմի մեջ գտնվող սամանոմ մեկ կրակոսներ են և մենք ունենք ինստիտուտ, որը արդեն շուտով կլանա մեկ տարի անգործան է մատնված, այսինքն ղեկավար չունի։ Ես նկատում եմ անվտանգության խորհուրդ կոչվածը։ 9 ամիս, մոտ 9 ամիսը ղեկավար չունեն այդ խորհուրդը։ Այն դեպքում, երբ որ մենք գտնվում ենք խայտառակ վիճակում, շաբաթ չկա, որ զոհ չլինի, այդ զոհերն են տարօրինակ սահմանին, մենք պաշտպանվում ենք և չգիտես ինչու զոհեր ենք տալիս, որպես կանոն զոհ տալիս է հարձակվողը։ Հետաբար այդ անվտանգության խորհուրդ կոչվածը ընդհանրապես մեզ հարկավոր չէ։ Չէ որ մեկից կլուծեին նրա ղեկավարի խնդիրը, քարտուղարը, որը չի լուծվում։ Այսինքն կարող ենք ասել, որ դա մի կուրյաղեկի նման մի բան էր։ Բայց հենց որ առիթը ընձևնվեց, անմիջապես հիշեցին, որ Գայիկ Ծառայությանը չի մասնակցում խորհրդի նիստերին։ Հետո մենք պարզեցինք նախագահի ելույթից հայտնի, որ Գայիկ Ծառայությանը ոչ միայն դե խորհրդի նիստերին չի մասնակցում, որը այս գլուխ ունի արդեն 9 ամիսը, այլ նաև 144 թե 145 նիստերից է բացակայել, ինչի համար պետք է հրաժեշտա իր պատգամավորի իրավունքներին։ Բայց եթե դա ասել մի շարքային քաղաքացի, եթե մեկը ասել դա սովորական մի մարդ, մի գուցե հասկանալի լիներ, այդ մասին խոսում է երկրի նախագահը։ Իսկ երբ որ Գայիկ Ծառայությանը բացակայում էր 100 անգամ և 4 նիստեր եղել, այդ նախագահ չէր ման դրա մասին։ Ես բազմից եմ ասել, որ այսպես մենք երկար շարունակել չենք կարող։ Գիտեք, քայքայված տնտեսություն, իսպար քայքայված, այդ տնտեսության հեր անիծողը բարեհաջող գնաց օվկիանոսի ծենկում, այսօր էլ է տարօրինակ ժպիտի դեմքին հանդիպում է տարբեր կոնգրեսի ներկայությունների հետ, նույնիսկ հարցազրույց է տալիս առանց ամաչելու։ Ես ասեցի ինչու պետք է ամաչի, և ծպտունը պետք է դրա դուրս չգա։ Ես հուսով եմ, որ կգա մի ժամանակ, երբ որ նրան կբերենք օվկիանոսից այն կողմից կբերենք և կդատենք, բայց մի բան էլ կա, մենք միակ երկին ենք աշխարհում, որի դիվանագետները տվյալ երկրում իրենց պարտականությունները կատարելուց հետո մնում են այդ երկրում ապրելու, որտեղ որ կատարում էին մեր դիվիդանգերության հրահանգները, միակ ենք աշխարհում, այնպես որ բախանամ սայլ մնանդեղ։ Ինչևից է, ինչ ամեն սպասվում, սպասվումա շատ դժվար որ էր, սպասվումա մարդի մեկին հանրահավաք, որը որոշակի ստուգատ է սա լինելու, կանզի 15 թվականի առաջի հանրահավաքն է, և գտնում են, որ մենք 15 թվականին այս իշխանություններից կազատվենք, տա ասված ազատվենք, որտեք պետականություն եկեր ենք կորսնում։ Ես մամուլից միայն կարող եմ ասել, իմ ինֆորմացիան մամուլից է, այսինքն ինչ են անում, մամուլով մեկ անընդհատ գնում է նույն պատմությունը, որ Գայիկ Ծառայությանը պետք է հրաժարվի կուսակցությունից, խոսում են Նաիրայի մասին, ես Նաիրայի մասին լավ կարծիք եմ, նա ակտիվ կուսակցական գործիչ է, բայց եւ այնպես իհարկե ճիշտ կներ, որ Գայիկ Ծառայությանը մնար կուսակցության ղեկին, այնց ինչևից է, սրանք արդեն որոշել են, և դրա համար եմ լայնացաված ստուգումների մի բան են սարքել, որ հանկարծ մի բան, եթե իրան սցենարով չլինի, եթե ունենք կենտրոնը, տեսեք ոնց է կենտրոնը իր դեմքը փոխել, անմիջապես կմեղադրվի էս մի 20-30 կետի մեջ, որ խախտելա օրենքը, նույն տնտեսության բնագավառում, ինչ անի մարդը, կանգնած դեմ դիմաց մի բանակի, կանգնած դեմ դիմաց մի սամանրության, որ երբ որ պետք է իրենք խախտում են, երբ պետք է անարգում են այդ սամանրությունը, երբ որ պետք է անմիջապես օգտագործում են, ինչպես նաև ՀՀ մնացած օրենքները, այդ օրենքները գործում են մի փոքր խումբ մարդկանց համար միայն, որպես օրենք, մնացածների համար որպես դագանակ։
Ժողովուրդը նաև խոսում է այս ամենից հետո, որ ընդդիմությունը մեռավ, ընդդիմություն գոյություն չունի։ Գիտեք, ժողովուրդը չի խոսում, այդ ամեն ինչը իհարկե այսօրվա այս ասուլիստն էլ, տեսեք ինչ պատկեր ունի, դե պարզ է, չէ՞, ինչի համար։ Որտեվ հատուկ միջոցառումներ են ձեռնարկվում, որպեսզի մարդիկ չգան ասուլիստների։ Մարդիկ, եթե նույնիսկ գալիս են, ապա իմ ասացի 1% չեն տեղադրում իրենց էջերում։ Խնդիրը սրա մեջ է, ինֆորմացիա չունեն, ժողովուրդը ոչ մի բան չունի, սրանք էլ ինչպես ցանկանում, այնպես կառավարում են։ Ընկել են իրանց մորաքրոջ, այսպես ասած, այգին, որտեղ խմորեղենի ծառեր կան։ Բայց այդ ամենը վերջ կունենա, չէ՞։ Այս արտագաղթը, այս սովը, այս ընչազուրկների հսկական բանակը, մի օր որ հանկարծ այս ամենը դուրս եկավ իրենց հսկողության տակից, Գայիկ Ծառոկյանի հայտարարությունից կարելի է մի բան հասկանալ, երբ որ նա ասում է, որ դե դժվար է տանել ինչ-որ մի ցնցումների, չէ՞ որ մենք սահման ունենք կան թուրքեր, կան ադրբեջանցիներ, այդ նույն բանը կրկնում են ՀՀԿ-ականները։ Իսկ երբ որ իրենք ընտրությունները կեղծում են, չեն մտածում, որ թուրք կա, սահման կա, կրակոց կա, այն ժամանակ չեն մտածում։ Հիմա արդեն նոր բան են գտել, ասում են ընդդիմությունը, ինչպես կարող եք դուք ընդդիմադիրներ խոսալ մեր իշխանությունների դեմ, երբ որ այնտեղ սահմանում վիճակը այս է։ Այդ սահմանում վիճակը տարօրինակ բան է, ուղղ համատական է մեր տնտեսական վիճակին, որքան վատ է ՀՀ-քաղաքացու վիճակը, որքան ընչազուկ է, որքան շատ են աղքատները, այնտեղ կրակոցները ավելանում են։ Մենք ուշացում դարձեք իրականում ինչա կատարվում։